Ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ու փառք Տիրոջը, որ մենք այսօր իր տան մեջ ենք գտնվում։ Եթե ունենք Աստվածաշունչ մեզ հետ, բաց անենք Սաղմոսած գիրքը եւ միասին ընթերցենք։ Սաղմոս 63, պետք է ընթերցենք վերջին 3 համարները եւ 64 Սաղմոսը ամբողջությամբ։ Սաղմոս 63, վերջի 3 համարները եւ 64-ը ամբողջությամբ։ Բայց նրանք իմ անձի կորուստն են ուզում, վայր կընկնեն երկրի խորերի մեջ, սրի ձեռքը կմատնվին, չագալների բաժին կլինեն, բայց թագավորը Աստծով կուրախանա, կպարծենան բոլոր նրանով երթում անողները, որովհետև կխփվի սուտ խոսողների բերանը։ Ով Աստված, լսիր իմ ձայնը, ես գանգատվելիս պահիր իմ կյանքը թշնամիի ահիցը, ծածկիր ինձ չարերի ժողովքիցը, աներենություն գործողների ամբոխիցը, որ իրանց լեզուները սրում են թրի նման եւ պատրաստում են իրենց նետը, այսինքն դառը խոսքը, որ թաքուն գցեն անմեղի վրա, հանկարծակի գցում են եւ չեն վախենում, չար բանը զորավոր են անում իրենց համար, խորհրդակցում են, որ թաքուն որոգայթներ դնեն եւ ասում են, ով կտեսնե նրանց։ Նրանք անօրենություններ են խորում եւ ասում, կատարեցինք, հնարը հնարված է, մարդից ներսը եւ սիրտը խոր է։ Բայց Աստված նետ կգցե նրանց վրա, հանկարծ խոց կլինի նրանց, եւ նրանց լեզուն վեր կգցե իրենց մեկը մյուսին վրա, ամենքը, որ կտեսնեն նրանց, կփախչեն, եւ ամեն մարդիկ կվախենան, եւ Աստծո գործերը կպատմեն, եւ նրա արածը միտք կառնեն։ Արդարն ուրախ կլինի Տերով, եւ նրան կհուսա, եւ կպարծենան ամեն սրտով ուղիղները, ամեն։ Երբ որ Սաղմոսը ընթերցում ենք, ընդհանրապես բոլոր Սաղմոսներն էր, տեսնում ենք, որ այնտեղ մեծամասնությամբ, երբ որ Դավիթն է գրում այդ Սաղմոսները, տեսնում ենք իր կյանքի բոլոր ապրած շրջանները, ինչերով է ինքը անցել։ Դավիթ թագավորը շատ իր կյանքում վերելքներ եւ վայրեջքներ ունեցավ թշնամիներ, եղավ շատ պատերազմների մեջ, Դավիթ թագավորին դավաճանեցին, իր տղան իր դեմ ապստամբեց Աբիսողոմը, երբ որ կարդանք, կտեսնենք այսպիսի բաներ եղան Դավիթի հետ։ Եվ այս սաղմոսները, որ կարդում ենք, պատկերացնում ենք մի պահ այդ ժամանակ Դավիթ թագավորը ինչ ապրումներ ուներ։ Եվ ստեղ գրված է, որ ասում է, սաղմոսի մեջ գրված է, որ ասում է, ինչպիսի պահված, ինչպիսի կենցաղ ունեն այն մարդիկ, որոնք հակառակ են Աստծուն։ Եւ քրիստոնյան իրեն ինչպես պետք է պահի։ Եվ Դավիթ թագավորը այս ամեն բանի մեջ տեսնում եք, որ հավատում է, որ այս ամեն ինչի մեջ թեկուզ այս ամենը իր հետ կատարվեց, բայց Աստված ինչ անելու, պաշտպանելու է իրեն։ Ուրեմն մենք ինչ ունենք, Աստծո կողմից պաշտպանություն։ Ցանկացած քրիստոնյա պաշտպանված է Աստծո կողմից։ Լինի նորահավատ, Աստվածաշունչը լավ գիտի, Աստվածաշունչը քիչ գիտի, շատ գիտություն ունի, քանի հատ համալսարան է ավարտել, կարևոր չի։ Կարևորը, որ նա ունի Աստված, եւ Աստված պաշտպանում է իր զավակներին։ Բոլոր հավատացյալներն էլ ունեն թշնամիներ։ Շատ անգամ ասենք, տենց լսել ենք, որ ասում են, հավատացյալները թշնամի չունեն։ Սատանան ով է։ Սատանայի զավակները ովքեր են, թշնամիներ չեն, բարեկամներն են։ Դրա համար մենք պետք է տեսնենք, որ ինչպես քրիստոնյաները, այնպես էլ Քրիստոս, Հիսուս ուներ թշնամիներ, փարիսեցիները անընդհատ որոգայթներ էին ուզում դնեին Հիսուսի հանդեպ, հարցեր էին տալիս Հիսուսին։ Ինչի համար, ինչա, չգիտեին, հարց էին տալիս, որ իմանային, ոչ, հարց էին տալիս, որպեսզի որոգայթի մեջ գցեն։ Նենք մտքով եւ սրտով հարցեր էին տալիս Հիսուսին, որ ինչ որ մի մեղքի մեջ բռնենք։ Ինչի, որ կարողանանք Հիսուսին մեղադրել։ Այդպես է լինում է նաեւ քրիստոնյաների հետ։ Եվ Հիսուս մեզի սովորեցնում է, որ աշխարհը ասում է ձեզի կատի։
Աշխարհը Հիսուս չի խոստանում, որ մեզի աշխարհը կսիրի, մեզի կընդունի, մեզի լավ կվերաբերվի, Ո մեր կարիքները կհոգա աշխարհը, ոչ, ասում է աշխարհը ձեզի կատի։ Ինչի, որովհետև ասում է ինձի առաջ ատեց։ Աշխարհը չընդունեց Հիսուսին, Հիսուսին խաչեցին։ Ովքեր խաչեցին։ Բարեկամները երևի Հիսուսի, թե թշնամիները։ Շատ անգամ սատանան ինքը իր մասին էլ չի ուզում որ խոսենք։ Սատանան շատ մարդիկ կան չեն հավատում որ սատանա կա։ Ասում են սատանա չկա։ Եթե մարդը հավատա, որ սատանա չկա, ուրեմն փրկությունը դառնում է անիմաստ։ Ուրեմն պետք է հավատանք, որ սատանա կա։ Ոչ թե սատանային հավատանք, երկրպագենք, պաշտենք, այլ պետք է հավատանք, որ նա կա, որ նա իրականություն է։ Որ նա ողերիմ թշնամի է, նա երբեք չի հանգստանում, երբեք չի ասում, վայ մի քիչ հանգստանամ։ Թողեմ քրիստոնյաները հանգստանան։ Ոչ։ Ինքը գիշեր, ցերեկ, առավոտ, երեկո, ժամը կապ չունի, օրը կապ չունի, տեղը կապ չունի։ Ինքը ցանկացած տեղ, ցանկացած ժամանակ ուզում է հարձակվել քրիստոնյաների վրա եւ ինչ անել՝ կուլ տալ։ Եվ ինչքան քրիստոնյան առաջ է գնում, եւ ինչքան քրիստոնյան հաճելի ապրում ասում, այնքան ավելի սաստկանում են հարձակումները քրիստոնյայի վրա։ Սաղմոսում նկարագրում է, որ ինչպիսի մարդիկ էլ կարողանում են այսպիսի դիր գրավել։ Չմտածենք, որ քրիստոնյա ենք դարել, ամեն ինչ պետք է հեշտ լինի, ամեն ինչ պետք է հանգիստ լինի, ամեն ինչ պետք է ուրախ զվարթ լինի։ Այո, քրիստոնյայի մեջ կա ուրախություն, Աստծո տված սեր, ուրախությունը, ապահովությունը, բայց քրիստոնյան նաև հարձակման ենթակա է, փորձությունների։ Փորձությունները լինում են երկու տեսակ, լինում են ֆիզիկական եւ հոգեվոր փորձություններ։ Դրա համար մենք պետք է տեսնենք, որ այստեղ առաջի հենց Սաղմոսի 64-րդ Սաղմոսը, որ կարդանք, ասում է. «Ով Աստված, ինչ արա, լսիր իմ ձայնը»։ Մեզ ինչ է պետք։ Քեզ ինչ է պետք աշխարհից, ինչ ես ուզում դու, սիրելի բարեկամ, հայրենակից, սիրելի եղբայր, քույր, ինչ ես ուզում։ Դավիթ թագավոր ասում է. լսիր իմ ձայնը, ուզում եմ, որ Աստված լսի իմ ձայնը։ Դրանից լավ բան ինչ որ կարող են գտնել, որ Աստված մարդու ձայնը լսի։ Ու երանելի այն մարդը, ում ձայնը, որ Աստված լսում է։ Մեկ դեպք հիշենք Դավիթ թագավորի կյանքում, երբ որ ինքը դեռ երիտասարդ էր, դեռ նոր քայլեր էր անում, եւ ինչ եղավ, Սավուղը չարացել էր, ուզում էր սպանել Դավիթին։ Եվ գրված է այդ Սավուղի այդ վերջի այդ օրերի, տարիների ընթացքում ինքը փնտրում էր Դավիթին սպանելու եւ գրած է, որ Տերը նրան չէր պատասխանում։ Սարսափելի բան է, Տերը երազներով ասում է չէր պատասխանում, ումիմ թումիմով չէր պատասխանում, աղոթքեր անում չէր պատասխանում, ոչ մի կերպ Աստված չէր պատասխանում Սավուղին։ Ինչի, որովհետեւ մերժել էր։ Այն մարդը շատ դժբախտ մարդ է, ով որ Աստծուց պատասխան չի ստանում եւ Աստված իր ձայնը չի լսում։ Եվ վերջին չարեց, ուզած գնաց վհուկների մոտ, վհուկի մոտ։ Վերջի շանսը, վերջի բանը օգտագործեց։ Բայց ինչ ասեց վհուկը, ասեց վաղը դու եւ քո տղաները պետք է մեռնեն։ Եվ այդպես է եղավ, պատերազմ եղավ եւ մահացան։ Ուրեմն կանչել Տիրոջը։ Շատ կարևոր բան է, որ կանչել Տիրոջը, Տեր, կանչիր, փրկիր։ Դանիելը փոսի մեջից ում էր կանչում։ Փոս, այսինքն գուբից, երբ որ առույցների մոտ էր, ում էր կանչում։ Բարեկամներին, հարևաններին, շատ ծանոթ նախարարներ կային, իրենք կարող էին օգնել Տիրոջը, չէ՞։ Ուրեմն պետք է կանչենք Տիրոջը։ Երկրորդը պետք է տեսնենք, որ Աստված մեզի պաշտպանում է, պետք է խնդրենք Աստծո պաշտպանությունը։ Առանց դրա էլ Աստված մեզի պաշտպանում է, բայց Աստված պետք է տեղյակ լինի մեր կարիքներից։ Աստված պետք է տեղյակ լինի, դու ինչ ես ուզում։ Մեր խնդրելուց առաջ Աստված գիտի մեզ ինչ է պետք։ Նախապես, որ մենք խնդրում ենք, Աստված գիտի մեր սրտերը։ Մենք չգիտենք հիմա մեր դիմացինի սիրտը ինչպիսին է, բայց Աստված գիտի։ Դրա համար խնդրենք Աստծո պաշտպանությունը։ Եվ երբ որ առաջի համարը շարունակում ենք, ասում է. «Պահիր իմ կյանքը թշնամիի ահիցը»։
Պահել նշանակում է պաշտպանել։ Թշնամիի ահիծը, ահ, վախ, սատանան ուզում է վախացնել, ընկճացնել։ Վախը գիտեք ինչ է, երբ որ մարդը վախենում է, տեսել եք վախեցած մարդ, ընկճվում է, դառնում է սահմանափակ, տագնապ է լինում կյանքի մեջ, վախենում է։ Եվ սա սատանայի զենքերից մեկն է, որ վախեցնել։ Վախեցնել քրիստոնյան, որ ծառայես, գիտես ինչ կլինի, որ հանգարց դու Հիսուսին որ ծառայես, շատ վատ բաներ կլինեն քեզ հետ։ Դու եթե աղոթք անես, ցավերդ ավելի կշատանան։ Ես լսել եմ մեկ վկայություն, մեկին ասում է, հիվանդեր ասում է, երբ որ աղոթում եմ, իմ ցավերս ավելի է շատանում, ավելի եմ վատանում։ Ասեցի, իսկ ինչ եք ուզում, որ ասեցի, հեշտ հանգիստ երկինք գնալ, ոչ միտեղ չի լինում։ Աստվածաշունչը ասում է, շատ նեղություններով պետք է անցնենք, մինչև հասնենք երկինք։ Դրա համար մենք ուղղակի սա մեր մխիթարությունն է։ Սա քրիստոնյայի մխիթարությունն է, որ գիտի ինքը պաշտպանված է։ Դուրսը ճանապարհին, ճանապարհորդելիս ինքնաթիռի մեջ, նավի մեջ, ինքնաթիռը կընկնի, նավը կխորտակվի, կարևորը քրիստոնյան պաշտպանված լինի։ Աբեդ Սեդրակ Աբեդնակով 3 երիտասարդ տղաներ, որոնք նոր գերի էին գնացել ընկել, թագավորը մի արձան սարքեց ոսկուց, ասեց պետք է երկրպագեն, ով որ չերկրպագի, պետք է վառված հնոցի մեջ գցենք։ Նրանք երիտասարդները չենթարկվեցին, չերկրպագեցին, թագավորը բարկացավ, ասեց 7 անգամ ուժեղ վառեք կրակը։ Նրանց գցողները մահացան, բայց իրենք երբ որ թագավորը նայեց, տեսավ այդ հնոցի մեջ ման են գալիս, կրակի մեջ, եւ հրամայեց դուրս գալ։ Հետո արդեն տեսանք, որ երբ որ կարդանք, կտեսնենք, որ ինչ եղավ Դանիելի գիրքը։ Եվ ասպես ինչի համար, ով պաշտպանեց նրանց, Աստված պաշտպանեց կրակից։ Իրանք կրակի մեջ չվնասվեցին, բայց այն մարդիկ, որ իրանք գցեցին, այդ կրակից վնասվեցին։ Կրակից չէ, եւի կրակի այդ բոցերից։ Եվ երրորդ բանը, որ նա Դավիթ թագավոր իր Սաղմոսի մեջ ասում է, երկրորդ համարը որ կարդանք, ասում է ծածկիր ինձ չարերի ժողովքիցը, աներենություն գործողների ամբոխիցը։ Ամբոխ կա, հավաքվում են, աներենություն են գործում։ Ժողով կա, հավաքվում են, հիմա մենք ինչ ենք արել։ Հավաքվում են, տեղ կա, հավաքվում են, ասում որ պաշտեն երկրպագեն։ Հիմա շատ տեղեր էլ կան, հավաքվում են, որ սատանային երկրպագեն եւ հավաքվում են, որ Աստծուն հակառակ բաներ ասեն։ Եվ Դավիթ թագավորը ասում է, պահիր ինձ այդ ժողովներից, պահիր ինձ այդ խմբերից։ Առաջի Սաղմոսը, երբ որ կարդանք, ինչ է գրում, հիշում եք ով է հիշում առաջի Սաղմոսը։ Երանելի է այն մարդը, որ չի գնում ամբարիշտների խորհրդի մեջ։ Այսինքն խորհուրդ կա։ Նստում որոշում են ինչպես պետք է իրականացնեն, չէ՞։ Մարդիկ նստում որոշում են ինչպես պետք է իրականացնեն, շենք պետք է կառուցեն, ինչպես պետք է կառուցեն, նախագծեն։ Նույն կերպ չարն է վարվում, ինչպես պետք է նախագծենք քանդել, ինչպես պետք է նախագծենք կործանել, ինչպես պետք է նախագծենք հարձակվել։ Այս ամենը պատահում է քրիստոնյայի հետ, բայց մեկ բան իմանանք, Աստված պաշտպանում է մեզ։ Սա երանելի եւ ուրախ վիճակ է, որ մենք այս ամենը գիտենք եւ հասկանում ենք։ Եվ պետք է կարողանանք հասկանանք, որ այս եթե մյուս համարները կարդանք, ասում է, բայց Աստված նետ կգցե նրանց վրա, հանկարծ խոց կլինի նրանց։ Ասում ես մարդիկ շատ չեն առաջան, ասում է Աստված հանկարծ նետ կգցի նրանց վրա։ Նետը ինչ է, հարված, չէ՞։ Նետով ինչ էին անում։ Հին ժամանակներում նետով հարվածում էին մյուս անձին, որ մարդը մահանա։ Եվ Աստված ասում է նետ կգցի նրանց վրա, հանկարծ խոց կլինի նրանց։ Հանկարծ Աստված կլռի 1, 2, 3, բայց պետք է պատասխանի։ Աստված համբերում է ամբողջ աշխարհի մեղքը, բայց ժամանակ պետք է գա, պետք է պատասխանի։ Եվ հանկարծ է լինելու, հանկարծ մարդը չի սպասելու, ոյ, այս անսպասելի եղավ, չէինք սպասում, չսպասած ժամանակ, չսպասած տեղին։
Նոյը երբ որ տապան էր կառուցում, ոչ մեկ չգիտեր, որ այդպիսի աղետ պետք է լինի։ Թեկուզ տեղեկացնում էր Նոյը։ Բայց սա կարծում եմ, որ Նոյին ձեռք էին առնում, Նոյին ասում էին, այ մարդ, ինչ մարդ ես, չգիտեմ, ես ոչ ջուր կա, ոչ բան կա, տապանը խի է կառուցում։ Բայց վերջում համոզվեցին Նոյ բացի դուռը, Նոյը պատասխանեց, որ փակողը ես չեմ դուռը, Տերը փակեց տապանի դուռը։ Եվ ինչ արեց, այդ ամբողջ կործանումից մնացին միայն պաշտպանեց միայն 8 հոգի։ Պատկերացեք, ամբողջ երկրագնդի վրա մարդիկ, միգուցե այն ժամանակ այսքան շատ չէին, բայց մնացին միայն 8 մարդ։ Նոյը իր կինը, 3 տղա, 3 հարսների հետ իր։ Եվ ասում է, չարերը, որ հարձակվում են, ասում է, իրենց Աստված շրջում է չարությունը իրենց իսկ վրա։ Օրինակ, մեկ օրինակ հիշենք։ Թա 4 Թագավորաց գիրքը 6-րդ գլուխ 24 համարից եթե կարդանք մինչև վերջ, այսինքն մինչև 33 համար եւ 7-րդ գլուխն էլ ամբողջությամբ այդ պատմության մասին է խոսում։ Ասորիների Բենադադ թագավորը եկավ պաշարեց Սամարիան։ Այդ վաղ Իսրայելը Սամարիայում էր։ Եկավ պաշարեց եւ քաղաքում սով եղավ, այնպեսի անտանելի սով, որ չլսված բան էր։ Եվ թագավորը պարիսպի վրա ման էր գալիս։ Նրան մի հատ կին մոտեցավ, ասեց. ով թագավոր, ասեց, լսիր ինձ, թագավորը ասեց, ինչ է եղել, ասեց, 3 այս կնոջ հետ որոշեցինք, որ իր տղային ուտենք եւ մյուս օրը իմ տղային ուտենք։ Ասում է, իմ տղային եփեցինք կերանք։ Հիմա ասում է, ինքը իր տղային չի տալիս, պահել է։ Թագավորը որ լսեց, իր շորերը պատառեց։ Այսինքն, ինչպիսի անտանելի սով։ Մարդիկ իրանց երեխաներին էփում ուտում էին։ 4 Թագավորաց 6-րդ գլուխ 7-րդ գլուխ։ Եվ այսպիսի բաներ տեղի ունեցավ եւ թագավորը տեսավ եւ բարկացավ Եղիսեի վրա։ Մարդը թագավորը լսեց, որ ինչ մեղքեր է կատարվում, ում վրա բարկացավ։ Աստծո մարդու վրա, Եղիսեի վրա։ Այդ ժամանակ Եղիսեն էր մարգարե։ Եվ երբ որ բարկացավ Եղիսեի վրա, մարդ ուղարկեց, որ Եղիսեին բերեն։ Եղիսեն մարգարացավ, ասեց, վաղը այս ժամին էժանություն պետք է լինի ամբողջ Սամարիայում։ Նախարարը, որ կանգնած էր այնտեղ, նախարարը ասեց, արդյոք եթե Աստված պատուհանները բացի երկնքի, դա հնարավոր է։ Այսինքն, եթե Աստված օրհնի էլ այդպիսի բան ո՞նց հնարավոր կլինի։ Որ այս աստիճանի սով ու միանգամից վաղը մեկ օրվա մեջ առատություն պետք է լինի։ 4 բորոտ կային, որոնք քաղաքից դուրս էին ապրում։ Երբ որ պաշարել էր ասորիների Բենադադ թագավորը, Աստված նրանց ականջներին կառքերի, ձիերի, այդ զորքի ձայն էր լսել տվել։ Նրանք էլ վախից, որ իմացել էին Իսրայելը իրենց վրա է գալի, ամեն բան, իրենց շորերը, իրենց ուտելիքները, ոսկիները, ամեն ինչ թողել էին ու փախել էին։ Եվ բորոտները ասեցին, գնանք քաղաք, սովը պետք է մեռնենք, ստեղ մնանք, պետք է մեռնենք, ավելի լավ է գնանք ասորիների բանակը, տեսնենք մեզի կընդունեն։ Գնացին, տեսան ամեն ինչ պատրաստ, բայց մարդ չկա։ Իրենց համար կերան խմեցին, բայց ասեցին մինչև առավոտ որ սպասենք, հանցավոր կլինեն։ Գնացին քաղաք, լուր տվեցին, թագավորը ամբողջ ժողովրդին հավաքեց, գնացին այդ ամբողջ ավարը ինչ որ կար ուտելիքները բերեցին եւ գրած է որ էժանություն եղավ։ Միանգամից ամեն բան քաղաքում լցվեց եւ այն նախարարը, որը որ ասել էր արդյոք այդպիսի բան կլինի, Եղիսեն նրան ասել էր կտեսնես, բայց չես ուտի։ Այդ նախարարը դրան մոտ կանգնած էր։ Այդ ամբողջը որ դուրս էր գալիս, ներս էր մտնում, ոտքերի տակ նախարար անկավ եւ մահացավ։ Եղիսեի խոսքը կատարվեց, ասեց. կտեսնես, բայց չես ուտի։ Ինչի, որովհետեւ չհավատացիր։ Այսպիսի բաներ շատ են տեղի ունենում, որ Աստված մարդու մտադրությունները շրջում է իր վրա։ Զորքը եկել էր, չէ, որ պատերազմեր Իսրայելի վրա, բայց ինչ եղավ, իրանք թողեցին փախան։ Բայց առանց պատերազմի ոչ ոք իրենց վրա չէր հարձակվել, ոչ մի բան չէր եղել։ Ուղղակի Աստված իրենց ականջներին ձայներ լսե։ Այսօր Տերը թող մեզ օրհնի
որ մենք է կարողանանք, այո, տենենք, որ Աստված մեզի պաշտպանում է։ Մենք կարող է չգիտենք էլ, որ Աստված այս պատերի հետևում մեր համար ինչեր է պատրաստում։ Իսրայելը ոչ այդ քաղաքի մեջ չգիտեին, որ Տերը իրանց համար ինչ էր դուրսը այդ բանակի հետ կատարում։ Իրենք չգիտեին, անտեղյակ էին։ Մինչև չգնացին, որ տեսեն։ Այսօր մենք էլ մեզի հարց է, արդյոք Աստված քեզ պաշտպանում է։ Եթե այո, փառք Աստծո, եթե ոչ, ինչի համար։ Այսօր Հիսուս եթե գա, քեզ կտանի երկինք։ Դու այսօր գտնվում ես իր կամքի մեջ։ Թող Տերը օրհնի, որ այս հարցերի պատասխանները մենք իմանանք, ոչ թե ասենք, դե չգիտեմ կտանի, թե չի տանի, դե կասկածում եմ։ Տերը օրհնի մեզի, զորացնի, որ մենք այո հաստատ իմանանք, եթե մենք Տիրոջին ենք, ուրեմն Աստված մեզի պաշտպանում է իր փառքի համար։ Ամեն։ I'd like to invite the ushers to come forward as we prepare.